Ազգային անվտանգության ծառայության կողմից ձերբակալված անձինք Հայկ Մարությանի մերձավորներն են։ Ինչպես ավելի վաղ հայտնի դարձավ ՀՀ ազգային անվտանգության ծառայությունում նախապատրաստված նյութերի հիման վրա հարուցված եւ ՀՀ հակակոռուպցիոն կոմիտեում քննվող քրեական գործով ձեռք բերված բավարար ապացույցների համակցությամբ հիմնավորվել է, որ Երևանի քաղաքապետարանի Երևանի աղբահանություն եւ սանիտարական մաքրում համայնքային հիմնարկի տնօրեն Արմեն Գրիգորյանն իր տեղակալի օժանդակությամբ վատնման եղանակով եւ պաշտոնյական կեղծիկ կատարելու միջոցով հափշտակել է առանձնապես խոշոր չափերով ավելի քան 17 միլիոն ՀՀ դրամ, ինչպես նաև պաշտոնյական լիազորություններն անցնելու հետևանքով ավելի քան 1 միլիոն ՀՀ դրամի վնաս պատճառել Երևան համայնքին։ Այս մասին հայտնում են ազգային անվտանգության ծառայությունից։ Մասնավորապես նախաքննությամբ պարզվել է, որ վերնշված հիմնարկի տնօրեն Արմեն Գրիգորյանը նախնական համաձայնության գալով իր տեղակալի Կարեն Թորոսյանի հետ վերջինիս ցույցում է տվել հավաքագրել վստահելի անձանց եւ նրանց հետ ձեռք բերել որոշակի պայմանավորվածություն դրամական փոխհատուցման դիմաց համայնքային հիմնարկում աշխատանքի ընդունվելու, սակայն փաստացի աշխատանքի չհաջողելու վերաբերյալ։ Ըստ այդմ Կարեն Թորոսյանն իր մի շարք մտերիմներին եւ ազգականներին հանձնարարել է աշխատանքի ընդունվելու վերաբերյալ դիմումներ ներկայացնել հիմնարկ, որից հետո վերջիններս Ա. Գրիգորյանի կազմած կեղծ հրամաններով 2019 թվականի ընթացքում ձևակերպել են համապատասխան հաստիքների 300 հազարական ՀՀ դրամ աշխատավարձով։ Հիշալ անձինք, սակայն փաստացի չեն հաջողել աշխատանքի եւ չեն կատարել հաստիքից բխող պարտականությունները ավելին 2019-2020 թվականների ընթացքում, չնայած աշխատանքի չհաջողելու հանգամանքին նրանք տնօրենի հրամաններով խրախուսվել են հիմնարկի մյուս աշխատակիցների համեմատ առնվազն կրկնակի բարձր դրամական պարգևատրումներով։ Արդյունքում վերանշված անձանց անվան 2019 թվականի նոյեմբերից 2021 թվականի հունվարն ընկած ժամանակահատվածում հաշվարկվել եւ համայնքային բյուջեից ելքագրվել է ընդհանուր 17.603.137 ՀՀ դրամ։ Այդ կերպ հիմնակի տնօրենը նշված անձանց եւ Կթորոսյանի օժանդակությամբ վատնման եղանակով եւ պաշտոնյական կեղծիկ կատարելու միջոցով հափշտակել է Երևան համայնքին պատկանող առանձնապես խոշոր չափերով գույքը։ Բացի այդ, Ա. Գրիգորյանն անտեսելով օրենսդրական պահանջներն ու արգելքները կատարել է այնպիսի գործողություններ, որոնք վերապահված լինելով Երևան քաղաքի ավականու իրավասությանը, ակնհայտորեն նրա լիազորությունների շրջանակից դուրս են եղել մասնավորապես Ա. Գրիգորյանը 2020 թվականի հոկտեմբերին հիմնարկի ավտոպարկի պատասխանատուին հանձնարարել է շուրջ 110 տրանսպորտային միջոցների փոխարինված, սակայն օգտագործման համար դեռևս պիտանի անվադողերը յուրաքանչյուրը միջինը 10,000 ՀՀ դրամի վաճառելու նպատակով փնտրել գնորդներ։ Նշված աշխատակիցը տնօրենի հանձնարարությունը կատարելու նպատակով պայմանավորվածություն է ձեռք բերել անվադողերի վաճառքով զբաղվող մի շարք անձանց հետ եւ 2020 թվականի հոկտեմբերից 2021 թվականի սեպտեմբերն ընկած ժամանակահատվածում վերջինիս վաճառել է 100-ից ավելի անվադողեր, որոնց դիմաց ստացված ավելի քան 1 միլիոն ՀՀ դրամը հիշալ ժամանակահատվածում մաս-մաս փոխանցել է Ա. Գրիգորյանին։ Վերանշված հանցավոր արարքների կատարման համար 09/02/2022 թվականին Արմեն Գրիգորյանը որպես մեղադրյալ է ներգրավվել ՀՀ քրեական օրենսգրքի 179-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով, 309-րդ հոդվածի առաջին մասով եւ 314-րդ հոդվածի առաջին մասով։ Կարեն Թորոսյանը ՀՀ քրեական օրենսգրքի 38-179-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով, նույն օրը ՀՀ հակակոռուպցիոն կոմիտեի քննիչի կողմից կայացված որոշման հիման վրա Ա. Գրիգորյանն ու Կթորոսյանը ՀՀ քրեական դատավարության օրենսգրքի 130-րդ հոդվածով սահմանված կարգով ձերբակալվել են, գրում է Armenia News-ը։ Փայլակուրուսյանն իր Facebook-յան էջում գրում է. «Մի քանի օր է լուր հետևում եմ գրեթե բոլոր երկրների կողմից մերժված անտակտ եւ գռեհիկ դիկտատոր Լուկաշենկոյի հասցեին ողջ հայազգի կողմից հնչեցված լուտանքներն ու մեղադրանքները, ազգ, որ իր ուրույն տեղն ունի աշխարի ողջ քաղաքակիրթ ազգերի շարքում, ազգ, որի շնորհիվ է, որ այսօր գոյություն ունեն Բելարուսիան, Ուկրաինան, հատկապես Ռուսաստանը, ինչու՞ չէ նաև Պարսկաստանը։ Ժողովուրդ ջան, նրանք մեծամտորեն գերհզորի աչքերով են նայում Հայաստանին, նվաստացնելով նրան, ներքուշ շատ լավ հասկանալով, որ Հայաստանը Ռուսաստանի Լենինգրադն է, Ստալինինգրադը, Ղրիմը, Միջին Ասիան եւ ողջ Սիբիրը, առանց որի Ռուսաստանը երբեք չի կարող դիմակայել մեծ Թուրանին թյուրքալեզու ազգերի միավորմանը։ Աշխարում ամենաերկար պատերազմը տեղի ունեցել Շիա, Իրանի եւ Սունի թյուրքալեզու ազգերի միջև, մոտ 300 տարի 15-ից 18-րդ դարերում, որի հետևանքով հայ ժողովուրդը, ճանանալով իր անկախ պետականությունը, ձերքից ձերք անցնելով ենթարկվել է տեղահանումների։ Այո, մեր շնորհիվ է, որ այսօր Պարսկաստանի Շիա պետությունը կարողացավ դիմակայել Սունի թուրք սելջուկներին, սա փաստ է, ու այս մասին հայտնի է ողջ սլավոնական եւ մուսուլմանական աշխարհին, իսկ Բելարուսական Հանրապետությունն արհեստածին է, այն եղել է Ռուսաստանի մարզերից մեկը 9-ից
11-րդ դարերում, Կիևյան Ռուսիա 14-րդ դարում Լիտվա, այնուհետև խորհրդային կազմում 1922 թվականին։ Այ կոլխոզնիկ, գոնե հիշիր, որ 1917 թվականի սեպտեմբերին Բելարուսիայի Կոմկուսի կենտկոմի առաջին քարտուղարը կընտրել Ալեքսանդր Միասնիկյանին, ով ձեզ համար պետություն է ստեղծել, դու անշնորհակալ անաղուհաց մարդու տեսակ ես, ու հիմա էլ հայտարարում ես Հայաստանը գնալու տեղ չունի, կարծում եք նա որևէ մեկին պետք է, հիմա հասկացար, թե ովում է պետք, ընկերներ ջան, բանի տեղ մի դրեք, առողջ եղեք։ Ռոբերտ Քոչարյանը հայտարարություն է տարածել, շուտով գալու է պատասխան տալու ժամանակը։ ՀՀ երկրորդ նախագահ Հայաստան Դաշինքի ղեկավարը Ռոբերտ Քոչարյանը Facebook-յան իր էջում գրել է. Հայաստանի և Արցախի առջև ծառացած չափազանց բարդ մարտահրավերների պարագայում այս իշխանություններն ամբողջ ռեսուրսը կենտրոնացրել են ընդդիմադիրներին հետապնդելու, խոշտանգելու, ամեն գնով կալանավորելու և գերագույն ճիգերով կալանքի մեջ պահելու գործին։ Բացառապես իրենց քաղաքական հայացքների համար կալանավորված են Արուշ Արուշանյանը, Մանվել Փարամազյանը, Նարեկ Մաթաշյանը և Գառնիկ Իսագուլյանը։ Այսօր արդեն չենք զարմանում նույնիսկ դատավորին արդարադատության իրականացման համար կալանավորելուց, սա իրականում խայտառակության նոր նշաձող է, սա դատական համակարգի անկախության վերացման հատուկ գործողություն է և կալանքով ահաբեկման նոր ալիք, կատարվողը իրավական պետության քայքայումն է, միջազգային կառույցների լուր աջակցությամբ։ Այս ամենը ցույց է տալիս, որ իշխանությունը թույլ և անկարող է բարդ մարտահրավերներին դիմակայելու համար, դրա փոխարեն անում է ամեն ինչ ներսում դիմադրությունը կոտրելու նպատակով, ակնհայտ է, որ այսօր թիվ մեկ գլխացավանքների շարքում հենց իշխանությունն է, այս գործընթացները չեն կարող երկար տևել, դրանք ի վերջո մոտենալու են վախճանին, քանի որ ապօրինությունների այս ծավալը ոչ մի իշխանություն չի կարող մարսել, շուտով գալու է պատասխան տալու ժամանակը։ ԱՄՆ կոնգրեսականը հորդորել է Ադրբեջանին անհապաղ ազատ արձակել հայ գերիներին։ Հայ դատի ԱՄՆ հանձնախումբը ողջունել է ԱՄՆ կոնգրեսական Ռաջա Կրիշնամուրթի Հայաստանի նկատմամբ Ադրբեջանի սադրիչ գործողությունները դատապարտող հայտարարությունը, որը վերջինս փետրվարի 3-ին արել էր ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատում, ինչպես հաղորդում է Արմեն Պրեսը, Սումգայիթյան ջարդերի 34-րդ տարելիցին նվիրված իր ելույթում Կրիշնամուրթին նշել է, որ ջարդերի դատապարտումն այսօր թույլ կտա կանխարգելել ադրբեջանական կողմի վերսկսած ագրեսիան հայերի դեմ, նա վերահաստատել ԱՄՆ հանձնարարությունը հասնելու Արցախյան հակամարտության տևական խաղաղ և ժողովրդավար լուծման, խոսելով 1988-1990 թվականներին խորհրդային Ադրբեջանի տարածքում հայերի դեմ իրականացված տեղահանումների, բռնությունների և ջարդերի մասին կոնգրեսականը փաստել է, որ դրանց հաջորդած տասնամյակների ընթացքում Ադրբեջանը չդադարեց բռնություն կիրառել հայերի դեմ։ 2020 թվականի սեպտեմբերին Ադրբեջանը Թուրքիայի աջակցությամբ ռմբակոծեց Արցախի Հանրապետությունը, թիրախավորելով հայկական դպրոցներն ու կրոնական վայրերը, սպանելով անմեղ քաղաքացիների։ Այդ դեպքերից շուրջ 1 տարի անց Ադրբեջանը շարունակում է ապօրինաբար պահել ու տանջել 2020 թվականին գերեվարած հայ ռազմագերիներին և իհեճուկս ստորագրած համատեղ հայտարարության, որը պահանջում էր ազատ արձակել բոլոր գերեվարվածներին։ Սումգայիթյան ջարդերի 34-րդ տարելիցին ես ցանկանում եմ շեշտել մարդկության դեմ իրականացված հանցագործությունները հիշելու կարևորությունը, կոչ եմ անում Ադրբեջանի կառավարությանն ընդունել, որ նման կոտորածներ տեղի են ունեցել, նշել է կոնգրեսականը, հորդորելով պատժել բոլոր պատասխանատուներին, ովքեր նման սարսափելի հանցանքներ են իրականացրել և խուսափել ապագայում նմանօրինակ ողբերգությունների կրկնությունից։ Ես դատապարտում եմ Ադրբեջանի կողմից Հայաստանի դեմ շարունակվող ագրեսիան և կոչ եմ անում Ադրբեջանի կառավարությանը անհապաղ ու առանց նախապայմանների ազատ արձակել բոլոր հայ ռազմագերիներին և գերեվարված քաղաքացիական անձանց, նշել է կոնգրեսականը։